Աստված արադացեր նորեն գպաշխե իր փարի և գադարյալ բարքևները։ Սիրելի բարեկամ, խորքի մեջ մենք հադուկ արիտներուն է, որ մարդկանց նվեր գուտանք, կամ անոնցմե է նվեր գստանանք։ Աստված մեզ մեդ արպեր է, անչը սպասեր որև է հադուկ արիտ, որբեսի նվերներ շնորե։ Գհավադամ, որ Աստված զայն գնե, որով է դև բարզաբես մեզ գսիրե։ Եվ ան միշտ մեզ գսիրե։ Աստվածը շունչի մեջ կգարտանք, ամեն փարի դուրք ու ամեն գադարյալ բարքև վերեն է և լույսի հորմեն գիչն է, որում մեջ քնավ փոփոխություն կամ թարնալու շուկ մը չգա։ Հագոբու 1:17։ Քու երկնային հայրդ շատ բարիքներ ունի քեզի համար, իրականության մեջ անլավագույնը պատրաստել է քեզի համար։ Ոչինչ չի գրնար համեմատվիլ այն ամենուն հետ, որը ան բահեր է քեզի համար։ Իր խաղաղությունը, իր ուրախությունը, իր կյանքը, իր կամքը, այն ունանգություններն ու գործելու ազատությունը, որոնք անհրաժեշտ են երկրի վրա քեզի վստահված առաքելությունը ավարտին հասցնելու համար։ Նույնիսկ ամենադժվար ժամանակներում մեջ լույս ըլլալու զորությունը։ Եվ հավելյալ այս բոլորին, Աստված մեզի հանդեպ իր անսահման սերեն մղված դվավ իր որդին, իր ամենաշրայլ նվերը։ Վասնզի, Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին դվավ, որպեսի ամեն ով որ անոր հավատա, չգործվի հավա հավիտենական կյանք ունենա։ Հովաննու 3:16։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, ինչպես դերը դվեր է քեզի իր լավագույն նվերները, այնպես ալ թուն կարող ես մյուսներուն փոխանցել դեր Աստծո սերը։ Թուն օրդնվեր ես մյուսներուն օրդնություն թարնալու նպատակով։ Մեծ ազատություն գա մյուսներուն համար օրդնությունը լալու մեջ։ Մեծ ուրախություն գուտա, երբ մենք կպաշխենք մեր շնողները ճիշտ այնպես, ինչպես երկրավոր հայրը կբարգևե մեզի։ Ինչպես Աստվածաշունչի մեջ գրված է. «Ամեն բան ձեզի ցուցուցի, թե այսպես պետք է աշխատիլ ու դգարներուն օգնություն ընել և միտք բերել Տեր Հիսուսին խոսքը, որ ինքը ասավ. ավելի երանելի է դալը, քան թե առնելը»։ Գործարակելոց 20:35։ Կարաչարգեմ, միասին աղոթենք այս աղոթքը։ Շնորհակալություն, իմ բարի ու ողորմած դեր, թուն ինձի ամեն բան դվերես, լավագույնը լավագույններուն մեջ։ Շնորհակալ եմ, որ ինձի հանդեպ կուսերետ մղված, որդիդ աշխարհ ղրգերես և իմ մեղքերուս ներման համար զոհերես զինք Գողգոթայի խաչին վրա։ Շնորհակալ եմ կուդված խաղաղությանդ համար։ Այսօր գաղութեմ, որ օգնես ինձի քեզի նմանելու համար։ Կուզեմ նմանիլ քեզի արադացեր նորեն այս աշխարհի մարդոց բարիք ընելու հարցով, որոնց թուն այնքան շատ կսիրես։ Շնորհակալություն, որ անոնց ծառայելու մեջ դրերես խաղաղություն և ազատություն։ Գաղութեմ Հիսուսի սկանչելի անունով, ամեն։ Հիշե, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված կսիրեք ես։ Շնորհակալ եմ, որ դու գաս։